Գյումրիում տոնականորը մեկնարկեց ծառատունկով։ Հատուկ կարիքներով մանուկների համար կառուցված Էմիլիա Ռեկա կենտրոնի այգում Ճապոնիայի դեսպանն էլ 200 ծառեր նվերբերել։ Ճապոնիայում այս ծառերը սակուրա են կոչվում։ Հայ-ճապոնական բարեկամության այգին հիմնեցին մարզային ու քաղաքային իշխանության և քաղաքացիների հետ։ Այսօր ծառատունկ է նաև Շիրակի մարզի գյուղերում։ Ամենակարևոր խորհուրդը մեր բնությանը, մեր սերունդների համար նաև պատասխանատվության զգացողության խորհուրդն իմ կարծիքով, որը քաղաքացիով ամենակարևոր խորհուրդներից մեկն է։ Գյումրի քաղաքապետի ընտանիքում ավակ և կրտսեր Սամվել Բալասանյանները վեճը հարթել են ու միացել միջոցառմանը։ Ասում է, ով է Սամվել Բալասանյանը, ասում է, դու պապիկն ես, ես եմ Սամվել Բալասանյանը, բայց հիմա ասում է, որ երկուսով ենք։ Ավակ և կրտսեր Սամվել Բալասանյաններն այսօր միասին են մասնակցելու քաղաքի բոլոր միջոցառումներին։ Պատմական միջուկում արհեսների ու արվեստների փառատոն է, տես ու համտես խորագրով։ Գյումրիում միջոցառումների պակաս չկա, Ճապոնիայի դեսպանը խորհուրդ էր հարցնում, թե որ միջոցառմանը մասնակցի։ Եթե ժամանակների մարմաշնի վանական համալիր էլ կգնա, իսկ դուք ուր խորհուրդ կտաք։ Գյումրիում շատ էին նաև հանրային քննարկումները, առաջինն էլ Շիրակի պետական համալսարանի Բաքում էր։ Ռազմավարական տեսանկյունից համարում եմ, որ այն բարեփոխումները, որոնք պիտի արվեն, դրանք պիտի արվեն արագ, հատու, առանց ցկցկումների, իսկ ոլորտները անցումային արդարադատությունն են։ Սա շատ լուրջ մարտահրավեր է Հայաստանի առաջ ծառացած կոռուպցիայի դեմ պայքարը։ Իմ համար առաջնահերթություններից են կրթության բարեփոխումը, կրթության համակարգի բարեփոխումը, սկսած մանկապարտեզից մինչև բուհական հետ բուհական մակարդակ։ Առանց փողկապների անմիջական նստենք, խոսենք, բացադրվենք, ասենք մեր ասելիկը, ասեն մարդիկ իրենց ասելիկը, շատ լավ առիթ է սա։ Տոնը օգտագործենք, որպեսզի խոսենք բոլոր հարցերի մասին, որոնք հուզում են և շիրակցիներին, և իշխանություններին։ Տոնական օրը բաց են բոլոր թանգարանների դռները։ Գյումրիում 107 տարի անց նորից կհնչեն Անուշ օպերայի հնչյունները։ Տոնական օրվա ավարտին էլ տոնական համերգ է՝ «Միտքը վառ պահելու» կոչով։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։